24 News-ի հարգելի հետևորդներ, մենք կզրուցենք Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Պատրաստ եք, սկսենք։ Պատրաստ եք։ Պարոն Սիմոնյան, օրվա խորհրդից սկսենք, գյումրեցիների մասով, հա, ինչ ունեք ասելու եւ կոնկրետ պատարագի մասով մենք տեսանք Շիրակի թեմից ներկայացուցիչներ չկային։ Ձեր կարծիքը այս մասով։ Դե օրվա խորհրդի հետ կապված պետք է ասեմ, որ այս մեր պատմության ամենածանր օրերից մեկն է եւ թերևս ոչ միայն Գյումրիում, այլ Հայաստանի ամբողջ տարածքում չկա ոչ մի ընտանիք, որը որ իր վրա այդ ցավը չի զգացել եւ բարեկամ կամ հարազատ չունի, որը որ չի տուժել այդ երկրաշարժից։ Ես իմ բարեկամները, օրինակ, Վանաձորում են տուժել։ Մի խոսքով, այս այն էջն է, որը որ ամենասև ձևով մեր պատմության մեջ մնացել է։ Հուսանք, որ հետևանքները մենք վերջնականապես կվերացնենք եւ գիտենք, որ հիմա արդեն շատ տարիներ է անցել, բայց այնուամենայնիվ հետևանքներ կան։ Մինչև վերջ պետք է վերացնենք այդ հետևանքը։ Ամենակարևորը դա է։ Դե մարդկային ցավն էլ, մարդկային հիշողությունն էլ մաքրել չի լինի, դա կմնա հավերժ։ Բնակապահովման ծրագիր կա, թե չէ, եւ առհասարակ ծրագրերի մասին։ Անկեղծ ասած, ինձ թվում է ճիշտը կառավարության ներկայացուցիչներին հարցնեք, ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Պատարագի մասին մենք Շիրակի Ասեք, հա, լսում եմ։ թեմից տեսանք, որ ներկայացուցիչներ չկային, այնուամենայնիվ ձեր կարծիքով։ Դե գիտեք ինչ, տեսեք, սկզբից ասում էիք, որ Տեր Արամը կարգալուծարված է եւ դա եկեղեցու հետ կապ չունի։ Հետո ասում եք, այս մեկն էլ է կարգալույծ լինելու հեսա։ Հետո ասում եք, որ այս մի սրբազանը այնուամենայնիվ անցել է։ Հիմա տեսնում եք, որ ակնհայտ է, որ այն խնդիրները, որը որ մենք բարձրաձայնում էինք, դրանք կան եւ դա մի լուծում, դա մի լուծում, դա մի լուծում ունի, հա, եւ այդ լուծումը անխուսափելի է ուղղակի, եւ այսօր պրոբլեմը կայանում է նրանում, որ Կտրիճ Ներսիսյանը չի հասկանում, որ այս իր վարքով ինքը արդեն հայ առաքելական եկեղեցուն, Հայաստանի պետությանը եւ եկեղեցուն մեծ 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 վնաս է հասցնում եւ անխուսափելի բանի դեմ փորձում է պայքարել, որը անխուսափելի է։ Սիմոնյան, Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը ձեր թիմին հավատարմության երդում է տվել եւ հիշեցնեմ ձեզ, որ դուք օրերս ազգային ժողովում Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանին պարոն Կճոյանով էիք դիմում։ Սխալվել եմ, հա, սխալվել եմ, այդ իմ գիտելիքների հետ է կապված, որևիցե նպատակ դրա մեջ չի եղել, դա իմ չիմացության պատճառով է։ Ես կարծում եմ, որ Սրբազանի մասով իր երդումը միայն Աստծուն է եւ մեզ որևիցե մեկը ոչ երդում տվել է, ոչ էլ մենք դրա ցանկությունը ունենք։ Մենք դրա ցանկությունը չունենք։ Մեր համար շնորհակալ եմ, Մարի ջան։ Մեր նպատակը այն է, որ որևիցե ձևով եկեղեցին խառնված չլինի պետության գործերի մեջ եւ մենք չենք ուզում, որ որևիցե մեկը խառնված լինի կամ երդում տա։ Տեսեք, պարզապես դուք քանի որ նշեցիք ձեր գիտելիքների պակասի պատճառով է, որ այդպես եք նշել, Շիրակի թեմի առաջնորդը պիտի թույլ տար, որ բացի Շիրակի թեմի հոգևորականներից այլ քահանաներ այստեղ կարողանային պատարագ մատուցեին, բայց Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը թույլ չի տվել, այսինքն դուք մասնակցել եք կեղծ պատարագի։ Եկեք որևիցե մեկս գնահատական չտանք, հա։ Լրագրողները, որոնք որ հիմա փորձում են ինձ տենց հարցեր տալ, որոնք որ փորձում են պատարագի ժամանակ նույնիսկ գլխաշոր չունեին։ Հիմա դուք ինձ փորձում եք հարցնեք, ասեք, ասում եք, որ ես ինչ որ գնահատական տամ, ես քաղաքական գործիչ եմ, չեմ պատրաստվում գնահատականներ տալ։ Եկեք հերթով էլի, եկեք հերթով, չեմ լսում։ Անկեղծ չեմ լսում։ Շիրակի թեմի քահանաները։ Եկեք մի քիչ էս կողմ ասենք, եկեք։ Շիրակի թեմի քահանաները ասում էին, որ Ես պատասխանեցի այդ հարցին, կարծես թե։ Առանց իրենց պատարագ մատուցի, ապա դա համարում են իրենք բռնազավթում։ Դուք համարում եք, որ բռնազավթերը սուրբ Ես կարծում եմ այնտեղ, որտեղ որ ժողովուրդն է, այնտեղ, որտեղ որ պատարագ է հնչում, չի կարող բռնազավթում լինել, հա։ Եթե ամեն ինչ քրիստոնեական, հայ առաքելական եկեղեցու կանոններով է արվում, ուզում եմ հասկանալ այդ անձերի վրա կենտրոնանալը, եկեղեցին մի սարքեք, մի անձի, ինքը անձի համար չէ, որևիցե մեկի համար չէ։ Ես խնդրում եմ ինձ կանոնների մեջ, ես այդ կանոնների եւ դուք նույնպես, եւ մեր հեռուստադիտողները այդ կանոնները անգիր չգիտեն, որ մենք հիմա մեր վեճը, մեր խոսակցությունը իմաստ չի ունենալու։ Դիմեք, ես Ես առաջել եմ, տեսեք, ես առաջել եմ պատարագների մասնակցել, ասենք Facebook-յան իմ էջում եթե փնտրեք, նույնիսկ նկարները կգտնեք։ Ես խնդրում եմ ինձ այդ կանոնագրքի, կանոնների մեջ, վեճի մեջ մի մտցրեք։ Քաղաքական եթե հարց կա, ասեք, ես եկել եմ, չեմ լսում։